155 000 դոլարով, այսքան մատչելի գումարով կարող ես ունենալ քո սեփական տունը Շենգավիթում, գնանք ցույց տամ։ Այս տան ընդհանուր մակերեսը 120 քառակուսի մետր է, բայց ունի նաև բակային հատված, որի հետ միասին 200 քառակուսի մետր է։ Բայց մինչև գնանք բակային հատվածը քեզ ցույց տամ, արի հիմա նայում ենք տան ներսը։ Այս հյուրասենյակային հատվածն է, տեսար ինչքան սիրուն, ընդարձակ, լուսավոր հյուրասենյակ ես ունենալու։ Ի դեպ, այս տունը ողջ գույքով ու տեխնիկայով է հենց վաճառվում, ամեն ինչ այստեղ կա։ Smart հեռուստացույց, պահարաններ, բազմոց, ճաշասեղան։ Հիմա ուզում եմ քեզ գնանք ցույց տամ նաև խոհանոցը, բայց մինչև այդ ուզում եմ ասեմ, որ այս տան ջեռուցումը իրականացվում է բաքսի տաքացման համակարգով, բայց այստեղ ունենք տեղադրված նաև օդորակիչ։ Գնացինք։ Մի հատ կլորիկ գումարն ինչա վճարում ես ու քեզ համար ապահովված ապրում ես, գիտես ինչի, որովհետև այստեղ անգամ խոհանոցի ողջ գույքը տեխնիկան է ապահովված։ Ջեռոց, գազօջախ, օդափոխման համակարգ, սառնարան, լվացքի մեքենա, անգամ ճաշասեղան, բա որ ասեմ հեռուստացույց էլ կա տեղադրված։ Մնաց ինչը, գնում ենք ննջասենյակները տեսնենք։ Մենակ թողնեն, ասեն, որ մատչելի տներում ոչ գույք կա, ոչ տեխնիկա կա, ոչ մի բան։ Էս էլ ննջասենյակն է, տեսնում եք, չէ՞ որ ամեն ինչով ապահովված է։ Էլ չասեմ, որ համ սանհանգույց ունի, համ էլ զգեստասենյակ։ Ինչը մնաց, գնում ենք բակը տեսնելու։ Վերջապես հասանք ամենասպասված պահին։ Հենց հիմա ես գտնվում եմ բակային հատվածում այս տան, որտեղ մի երկու աթոռ սեղան դնում ես, դառնում է քեզ համար բացօթյա տաղավար։ Էլ չեմ ասում, որ մաղանդ էլ կա։ Էլ ինչ ես ուզում։ Դե էլ ինչ, եթե ոչ հենց հիմա վերցնել հեռախոսը, զանգել ես համարով ու գալ գնել հենց այս տունը։